Tamam. چه ویژه کرد؟ اون ایران باج گیشش. هرخوسی زنگری نیچ چهیر باتاس خانم ها؟ هرخوس؟ هرخوس از آنجا داد زمان. فو کاره نسینچ هوتا گالیس برای ازت این چیز از کان خمله ات. مام هرخوس از آنجا داد زمان. Ես սլեմ անջատված։ Այ աստվածիմ, ինչ է հետդ կատարվում, ինչի ես ես կան խմել տղես։ Մամ խմել եմ, ու էլ եմ ուզում խմեմ, ինչ կատունը բեր խմեմ, առաղ, վիսկի, վիսկի կա, բեր խմեմ, մամ։ Վեր կած գնանք լվացվի ու ուղիղ անկողի, լավահերը շուտ գնաց, քեզ ես վիճակում չտեսա, վեր կած։ Շատ իզուր, իմ համար մեկա, զանգի թող գա։ Ու ասա հետա առաղ բերի իմ համար, կանչ։ Վայ կարեն, կարեն, վեր կաց հատղաջան, արի գնանք, վեր կաց։ Չէ, մամ, ուզում եմ էլի խմեմ, մամ ուզում եմ ենք հան խմեմ, որ գլխիս մեջ բան չմնա, ուզում եմ անջատվեմ, մամ խմեմ ու մորանամ, էլ չմտածեմ, մամ։ Ինչի մասին չմտածես, տղես, ում մասին չմտածես, հը։ Մամ սրտիս մեջ էլ դատարկություն եմ ուզում լինի, ուզում եմ խմեմ ու ամեն ինչ մորանամ, մամ։ Մամ, մամ ուզում եմ մեռնեմ։ Ինչեր ես խոսում, վախեցնում ես ինձ, հասկանում ես։ Դու մի վախեցի, մամ։ Ախր ոնց չվախենամ, հիմար բաներ ես դուրս տալիս, կարեն։ Մամ ես ինչ ա։ Սուրջ։ Սուրջ։ Ուզում ես մածում բերեմ տղես։ Չէ, մամ, մածում չեմ ուզում, առաղ եմ ուզում, ուզում եմ խմեմ, մամ, վիսկի եմ ուզում, գինի ինչ կատունը, բեր խմեմ, մամ, ուզում եմ անեն միշտ կողքս լինի, մամ։ Անինը, ահա թե ում ես ուզում մորանել։ Հա, մամ, Անին եմ սիրում, Անին եմ սիրում, բայց Անին ինչ չի սիրում, Անին խորոյին ա սիրում, մամ, ինչի ա խորոյին սիրում, ես ինչով եմ խորոյից պակաս։ Հա, մամ, ինչով, ես ինչ անեմ, որ Անին մորանամ, հա, խմեմ, հա, խմեմ, մամ։ Չէ, տղես, խմելով բան դուրս չի գա։ Հա, հա, չէ, հարբելով բան կլինի։ Հա, այ, ես հիմա քեզ մի գաղտնիկ կասեմ։ Գաղտնիկ։ Մեզ գնալու ես քնես։ Եթե լավ գաղտնիկ եղավ, կգնամ։ Եթե դու իսկապես սիրում ես Անին, ուրեմն Անին քո կողքին կլինի։ Դենց հասարակ ու վերջ։ Այ դենց պարզ ու հասարակ։ Այ եթե դու հիմա գնաս քնես, խելքդ գլուխդ հավաքես, իսկ ես առավոտյան պարտադիր կասեմ, պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք, մամ, դե ես գնամ։ Մամ, վիրով եկ։ Վարդուհի, Վարդուհի, արի, շուտ արի, օգնի բարձրացնենք վերև։ Այ կարեն։ Վարդուհի, մամ։ Հաջե։ Մամ։ Լիլ, ոնց որ կինոյի մեջից լինես։ Այսինքն, մի օր լացում ես, մի օր էլ լավ տրամադրություն ունես։ Բայց այդ ինչ կապ ունի կինոյի հետ։ Դե սիրած տղա ունեիր, հետո այդ սիրածը տղեն կորավ, հետո մի տեղից կարող է հայտնվի ու գլուխը կտրած։ Ինչ հիմար բաներ ես խոսում։ Լիլ, մի հատ հարց ունեմ տալու, բայց պետքա ճիշտ ասես։ Ասա, մենակ հիմարություն չլինի։ Չէ, լուրջ բան եմ ասելու, լսում ես։ Լսում եմ, ասա։ Այդ խորենի ինչն էիր սիրում։ Բայց ինչի ինչն էիր սիրում։ Ես խորենին հիմա էլ եմ սիրում։ Հա, օքեյ, հիմա էլ եմ սիրում, բայց ինչը։ Ոնց ինչը։ Որ սիրում են, չեն հարցնում ինչը։ Մարդուն սիրում են անենց, ոնց որ ինքը կա։ Իսկ այդ սերը որն է,
ավելորդ գլխացավանք ու անիմաստ ուշադրություն։ Հետո մի բան սխալ ասես, այնքան ա խոսալու, որ կզզվես։ Հլե դու սիրահարվի, հետո ես քո հետ կխոսամ։ Իսկ խորենը քեզ սիրահարված, հա՞։ Ինչի՞ չես խոսում, քեզ հարց տվեցի։ Քրիս, դու ուրիշ զբաղմունք չունես։ Ունեմ, զբաղվում եմ քրոջս ապագայով։ Ավելի լավ է գնաս քո ապագայով զբաղվես։ Փաստորեն էս տանը ոչ ոքի պետք չէ։ Ինչ ես այդպես ասում։ Պետք ես։ Նո, պետք չեմ։ Ում հետ խոսում եմ, բոլորդ գլխիցս ռադ եք անում։ Այդ եղա որ պետք եմ։ Պետք ես, պետք ես։ Ում էլ մի ռային։ Քրիս, կարանք ուրիշ բանից խոսանք։ Yeah, sure. I have new lyrics for the song. You want to hear it? Sure. Okay. Hello, Norem Grel, but it's okay. I have to modify it and fix it and but it could be Սովա ամեն զանգից վեր ես թռնում ու մի վատ լուրի սպասում բասակյանքա Տաթևովա Մամ Տիգրանն Բարև ձեզ Տիգին նվարդ Բարև Տիգրան ջան Էլի արդ բուրի սարի դե լավ էլի Տիգրան ջան Չէ նորմալ է Տիգին նվարդ Նախորդ վերածը դեռ սառնարանում Հա հո կորած տեղ չի Դե լավ Տիկին նվար դուք ինձ ուրիշ բան ասեք, ձեր դեղերը կան ամբողջը, պետք չի ինչ-որ բան առնել։ Չէ, շնորհակալ եմ, ամեն ինչ ունեմ։ Մի անհանգստացի Տիգրան ջան։ Հա։ Տիգրան ջան, տեսքը դուրս չի գալիս, մի տեսակ նիհարել ես գունատվել։ Այդ Տիկին նվար աշխատանքը շատ է։ Չեմ հասցնում հաց ուտեմ նորմալ։ Ախր այդպես չի կարելի։ Դու պիտի մտածես քո մասին։ Հո կյանքը մի օրվա համար չի։ Ճիշտ է։ Մաման էլ էր այդպես ասում։ Ծնողների հետ էս ապրում Տիգրան ջան։ Չէ, ծնողներս մահացել են վաղուց։ Ցավում եմ։ Իսկ ինչից։ Պապան ինֆարկտից է մահացել։ Մաման էլ պապայի մահից հետո չդիմացավ։ Մի քանի ամիս հետո ինքն էլ մահացավ։ Էս ինչ կյանք է։ Տիգրան, արի հաց ուտելու։ Գնա Տիգրան ջան, գնա մի կտոր բան կեր։ Դուք մեզ չեք միանում։ Չէ, չէ, դուք գնացեք հանգիստ կերեք, ես քիչ առաջ կերեմ։ Այսքան տարի ապրում եմ ու չեմ հասկանում։ Ինչի՞ է կյանքը դաժան լավ մարդկանց նկատմամբ։ Բարև Լուսի։ Բարև ձեզ։ Գործերդ ո՞նց է։ Լավ։ Շնորհակալ եմ զգեստի համար։ Խնդրեմ։ Ճիշտ ասած, ես ուզում էի ասել, որ շատ գոհ եմ քեզանից ու ոչ միայն ես։ Մեր հիմնական պատվիրատուներն էլ նշեցին, որ շատ գրագետ աշխատանք արված։ Շնորհակալ եմ։ Ճիշտ ասած, ես Կարինից էի ուզում հարցնել։ Առողջության օֆիս չի եկել ու զանգերիսով չի պատասխանում։ Ճիշտ ասած, ես վերջի անգամ իրեն ֆուրշետի ժամանակ եմ տեսել ու հետո էլ չեն կապվել։ Բարձա։ Իսկ որ բաժանվում էիք, Կարենի վիճակը նորմալ էր, դե հո հարբած չէր։ Չէ, դե մի երկու բաժակ շամպայներ խմել ու վերջ։ Լավ, դու կգործով զբաղվի, բայց եթե հանկարծ զանգահարի, խնդրում եմ,
Ես։ Ալո, Հանինա, լսում եմ։ Ներսես, Կարեն այսօր աշխատանքի չի գա։ Այսինքն, հիմա ինքը ուր է։ Տանը քնած է, առավոտյան նոր ատուն եկել։ Բարձա, ամեն ինչ նորմալ է։ Հա, Ներսես ջան, նորմալ է, ուղղակի երևի ամբողջ գիշեր խմել է։ Ճիշտն ասած, ես տենց էլ մտածում էի։ Լավ, երեկոյան կգամ տուն կխոսենք։ Ամեն ինչ պարզվեց։ Կարենը տանը քնած է։ Լավ, Անի ջան, առայժմ։ Ալո։ Անպրիվետ։ Բարև։ Ոնց ես, լավ ես։ Լավ, Անջան, դու։ Լավ, աշխատում եմ։ Հա, ես էլ այսօր տելևիզորով ձեզ տեսա, նորություններով, շատ ուժեղ էր։ Լուրջ ես ասում, ես չգիտեի, որ այսօր են ցույց տալու։ Հա, շատ սիրուն էր, Անջան, մեր ընկերն էլ լուրջ էր նայվում։ Ֆիրմայի նոր ընծա երիտասարդ գործադիր տնօրենը և իր թիմը ներկայացրեցին նոր հավաքածուն։ Այ դե բուրա է նոր ընծան, զանգում եմ, անհասանելի է։ Տանն է քնած է, երեկ ուրախությունից գլուխը կորցրել խմել է։ Չհասկացա, մենակ, հա, լավ, Կարեն տղա, հլը ձեռս ընգնի։ Լավ, Անջան, շնորհավորում եմ, դե չխանգարեմ, կզանգվենք պակա։ Ալո։ Իմ գեղեցկուհի, վայ իմ հարա աշկաղջիկս, դու էդ ինչ լավն էիր։ Մամա, այս նորություններ ես նայել։ Մենակ ես, ամբողջ ուսուս չանոցով էինք քեզ նայում, շատ ապրես ձակս, ես ենքան հպարտեմ, Անի, ենքան երջանիկ։ Մա, լավ, մա, մի հուզվի։ Դե լավ, ոչինչ, երջանկությունից է, լավ, էլ ես քեզ չխանգարեմ, ես հիմա տուն եմ վազում, քո սիրած տորտն եմ թխելու ու քեզ եմ սպասելու, Անի, անպայման գործից տուն կգաս, պիտի այսօր նշենք Կարենին էլ, հրավիրի Արմանին էլ, այսօր ուրախանալու ենք։ Լավ, մամ ջան, մի հուզվի, ես կաշխատեմ շուտ գալ։ Վայ, մամա։ Կարելի է, շեֆ։ Արի, Նազարյան, արի տեսնեմ ինչ կա։ Պապիկյանը գրել սովորեց։ Ոչ մի կերպ, նույնիսկ Հովսեփյանի դասերը չեմ օգնում։ Ես այդպես էլ գիտեի, հո վնաս չեք տվել դրան։ Չէ, շեֆ ջան, ես որ դառնա։ Լավ, ուրիշ ինչ կա, այդ Երեմյանը ո՞նց է։ Անգիտակից վիճակում է, բժիշկն ասում է այսօր կվիրահատեն, բայց հույս չեն տալիս։ Այ ինքնագործունեության վերջը միշտ էլ էսպես է լինում։ Շեֆ, մի բան էլ կա կապված Երեմյանի հետ։ Ասա տեսնեմ։ Ոնց որ սա այդ մուրի հետ կապ ունեցել։ Ինչ։ Այսօր բոլոր հեռախոսազանգերի ցանկ ուղարկեցին ինձ։ Այդ հեռախոսա համարների մեջ մի համար կա, որ գրանցված է մուրի անունով։ Հենց այդ օրը, որ մենք ձերբակալեցինք Աշոտ Պապիկյանին ու նրա բանդային, այդ համարին զանգը գնացել, որից անմիջապես հետո այդ համարը վերացել է, բայց հետո նոր համար է առաջացել, բայց մի ուրիշ համարի վրա ինքը զանգը արել է գիշերը, անմիջապես այդ դեպքից առաջ, ու հետաքրքիրն է, որ այդ հեռախոսը մենք գտանք Սերգեյ Առաքելյանի դիակի կողքին, ու մուրի մատնահետքերը այդ հեռախոսի վրա ավելի շատ էին, քան սպանվածինը։ Ուրեմն տենց, կարծում ես Երեմյանը ծախվել է, այդ գիծը մանրամասն մշակեք, ուրիշ։ Մի բան էլ կա։ Ինչ։ Երեմյանի տան խոզարկության ժամանակ խոշոր գումարներ է հայտնաբերվել, մոտ 15,000 դոլար։ Լավ, օրվա վերջում բոլոր նյութերով ինձ մոտ, հիմա ազատ ես գնա։ Ճատնստ գոբիտ ֆրայերը,
իզուր չի ասված։ Բարև անաչան։ Բարև Կարլոս։ Եսը քեզ մոտ էի գալի։ Այս առանց զանգելու գալդ սովորություն ես դարձրել։ Դե ինչ անեմ, գիտես որ իմ գործերն քեզ հետ ակավված։ Եկա տեսնեմ նորություն ունես թե չէ։ Կարլոս ջան, ես քեզ չեմ ասել որ մի հատ նորություն լինի, ես ինքս քեզ կզանգեմ։ Չնայած լավ է սարևոր եկել ես, ես էլ քեզ մեր հատ հարցում եմ տալու։ Ահա, դե տեսնում ես, հենց տեսար հիշեցիր։ Դե դու հարցերդ։ Բայց ինչ չի թվում որ իմ հարցերը քո դուրս կգան։ Ոչ, դու հարցերդ դուր, ես կարանձնացնեմ, որն է հաճելին, որը չէ։ Այդ Երևանի Աշոտին որտեղից ես ճանաչում։ Դվրոցից, մի ասեն ենք սովորը։ Ժամանակին Աշոտը քեզ չի խնդրել, որ հետարքվես ով ա Վանոն լոսում, ինչով ա զբաղված։ Ասենք թե խնդրել ա Վանոն, դրանից ի՞նչ ա փոխվում։ Քեզ համար կարող ա ոչ մի բան, բայց ինձ համար դու ես փոխվել։ Այսինքն՝ ասենք ուզում քեզ զգուշացնեմ, որ երկակի խաղ չխաղաս։ Ու այդ Աշոտը որ զանգում ա, ասա Վանոն քեզ բարևում էր, կարոտում ա մեր հին ու լավ անցած օրերին։ Տարօրինակ ա։ Ի՞նչն ա տարօրինակ։ Դե, սա ամեն ինչ է։ Փաստորեն դու տեղ եք ես, որ Երևանից ինձ մոտ մարդ ա եկել, ու ինչ որ բան ա բերել։ Ու Աշոտը խնդրել ա քեզ, որ ճշտես, այդ ապրանքը բերել են թե չէ։ Զարմանում եմ, թե սա ամեն ինչ որտեղից գիտես։ Մի խոսքով, Կարլոս, Աշոտի ասածներից հեռու մնա, եթե ուզում ես ես ամեն ինչը քո համար լավ ավարտում ես։ Վանո, ես էստեղ եմ ապրում, իսկ Աշոտը Երևանում։ Ու երբեք ես չեմ ուզենա, որ իմ ու քո հարաբերությունները իրար հետ վատանան։ Այդ ուրիշ բան։ Հա, մի քանի օր առաջ ուստա Խաչիկն էր եկել մոտս ու մի քար էր բերել, որ գնահատեմ։ Խաչիկն ինչ կապ ունի։ Լավ էր արել, դու էլ գնահատեիր։ Կապ չունի, բայց եթե բախտը բերես ու այդ քարը ծախես, Վանո, էլ ուստա Խաչիկին հաստող չի լինի։ Այսինքն ի՞նչ ա նշանակում բախտը բերեց ու ծախեց։ Անհավանական չափերի թանկարժեք քար էր։ Դժվար գտնվի մեկը, որ կարող է այդ քարը առնի։ Այդ քարից երևի աշխարհում ընդամենը մի 3-4 հատ հազիվ լինի։ Թուն ջան, հələ մի ադամ բան հարցնեմ քեզ, էլի։ Այն բանի աղջիկը Նելի ինչ է, Նելի աղջիկը։ Լիկա։ Լիկան, հա։ Այդ ինչ ծավալ աղջիկ։ Հետաքրքիր է։ Ինքը քո մասին է հարցնում դու իրա։ Իմ ոսիս։ Ինչ կհարցնեն։ Դե ասում եմ ինչի՞ տա վարորդ պետք կամ այդ Խաչիկը լավ մարդ է, թե չէ, այտենց։ Ես դու ինձ։ Ես շատ չեմ թողում իրանք խառնվեն իմ գործերին։ Հա։ Բաբշե, հələ մի անում դիսա դե այդ աղջիկ ինչով կզբաղվի։ Ոչ մի բանով։ Ինչո՞վ։ Ես աշխատում եմ իրանք մեր աղջիկ Ամերիկան եմ վայելում։ Յո։ Թոն ջան, հա, իմիջալուց եմ քեզ էլի, որ իմանաս, այդ աղջիկ էլ լիքա։ Այն մինչեմ անջներ ծերս հիրարված է քեզի։ Բաշ ճոգիր։ Գիտեմ որ այնուրը ասնից այդ աղջիկը լիքն խոսքը քաշեր։ Սկյուզերը դա հարցնի, քսե հələ մի անդամ ձի ուստա խաչիկ, սա Թոնին ուրքեր տա, ում հետ կեր տա, ինչ ճղկեր տա, հասկնես կը ձի բանի տեղ էր տար, էլի կուզեր խոսքը, այ կտունը չի ինվի հա երկիր։ Նորս չի սիրարվել ուստա խաչիկ, վալցա սիրարված։ Հա, մեկ քեզ մի անդամ խորտամ, էլի մեծ ավարը։ Ճիշտ է, դիք սիրուն աղջիկ է, բայց դոր այդ գործում ես դիք լավ աղջիկ չէ։ Հա լուրջ կսեմ, այդ Նենսի է ինչ է, այդ խում գերույի դորդը, այդ լավ է, դոր այդ մանդրից յոլա կնա, բայց այդ լիկա այդ գործում ես։ Շնորհակալ եմ խորհրդի համար։ Խնդրեմ։ Հա, մեկ էլ կարևոր է, մի անդամ կրնաս այդ այն բանոշ տվեցիր, այն զապինքի նոշ տվեցիր, այդ զապինքի տիրոջից մի անդամ կրնաս իմանաս, այդ զապինքի այս անգյունի վրա թվեր կան գրած, 1972 1972 պես թիվ կա գրած։ Մատը գրած իմանաս ստորից, այդ թվերը ինչ կնշանակեն։ 1972 Հա, 1972 Կուզես գրել մոդել 1972, ասիկեն 1972։ Բայց ինչ տա պետք ուստեղ։ Դե դիկո գրած է, ինձ թվաթ է դուք ինչ որ բան կնշանակի, հասկնաս կը Թոնի ջան, դու հələ մեր մտի իմացի էլի դուրից։ Լավ կիմանա։ Հա, փախպես։ Հայաձաշ, ես ինչ պահել պահեցի։ Դ
Դա շոր։ Լավ չես։ Բուլիկը բերել է։ Մատ բրդու ճանեմ քո համար։ Ջուր տվեք։ Արա ասում եմ ջուր տվեք։ Ձեզ աշոտ մի բան կուտես։ Սուսուպուս նստեք, ձեր տուլիկը կերեք, ժուխուր չանեք։ Ես ամենի համար ինչ-որ մեկը պատասխանը տանա։ Չգիտեմ ով, բայց ինչ-որ մեկը պատասխան տանույա։ Ջոգիր, մի ձեն ռեսկի հանգավ։ Հոմնա ինչ էր ուզում, 12 ժամից ավելի տարել են։ Չեմ հասկանում, թե ինչու էր պետք այս ամեն մեզ ձեզ ներգրավել։ Գնարեք, բայց հասկանալու կամ չհասկանալու իրավունքը ձերը չի։ Արվում այն, ինչ որ ասվում է։ Բավոր բանուն չհամաձայնվի մեր պայմանները։ Ուզի չուզի կհամաձայնի։ Լավ, ոնց ասեն։ Այս թղթերը վերցրեք, մինչև վաղը կեսօր ֆաքս կանեք Երևան։ Օրենը ոնց է։ Խորենի ինչ կա, բոլորից էլ լավ է։ Չեք մոռացել, չէ՞։ Երբ որ ես ամեն ինչը վերջանա, ես եմ իրանից քանից դուրս հանելու։ Չէ, չեմ մոռացել։ Լավ, հա մի բան էլ։ Այս տեքստը վերցրեք, կտակ ձեր աշխատողներից մեկին, թող զանգի Վանոյին։ Ինչ որ գրված ա մեջը, թող էլ ասի։ Ինչ համար էլ պիտի զանգի։ Ես քան աշխատում եք, ես պիտի ասեմ։ Այս հեռախոսից թող զանգի։ Զանգի վերջացնի, թող այդ հեռախոսը գցի ներկով Ամանի մեջ։ Հետո անպայման չմոռանաք ձի Ամանի մեջ։ Ինչ կարիք կա այդքան բարդացնել։ Ոնց է երևում, որ հին այդ սովետական մտածելակերպը դեռ նստած է ձեր մեջ։ 21-րդ դարում ենք ապրում։ Մի վայրկյան է պահանջվում պարզել, թե ինչ հեռախոսից են զանգում ու այդ հեռախոսը որտեղ է։ Ընդունում արեք նրանց, ոնց որ ես եմ ասում, ու ոչ մեկ ոչ բան չի կարող ունենա պարզել, լա՞վ։ Լավ, ոնց ասենք։ Ու մի բան էլ։ Խորենի գլխից մի մաս չպիտի փակասի։ Անհասանելի է։ Դե երևի հենց քնած է։ Կարող ենք դուն զանգենք։ Բայց հարմար կլինի։ Դե դու փորձի, ես մտնեմ այդ խանութ մի քանի բան վերցնեմ, նոր գնամ, լավ։ Ալո։ Տիկին Նինա, բարև ձեզ։ Անինա։ Հա, Անի ջան, բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալ եմ, Տիկին Նինա, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, աղջիկ ջան։ Էդ ինչ լավն է հեռուստացույցով, շատ հաջող էր ամեն ինչ։ Շնորհակալ եմ։ Մենք ենք քեզ շնորհակալ, Անի ջան, շատ լավ էիր աշխատել։ Տիկին Նինա, Կարենը տանն է։ Հա, Անի ջան, բայց քնած է։ Առավոտն է եկել։ Լավ, Տիկին Նինա, թող քնի, ես հետո էլի կզանգեմ։ Կամ եթե ինքը շուտ արթնանա, թող ինքը զանգի։ Եղավ, աղջիկս, կսկասեմ։ Լավ։ Արմա, ծաղիկներ ինչի համար են։ Ոչ թե ինչի, այլ ում համար են։ Չէ, չէ, քո համար չի։ Տիկին Մանիկի համար է։ Հա, զանգեցիր։ Հա, քնած է, տանն է։ Նե ավելի լավ, մենք ավելի շատ տորտ կուտենք։ Դե գնացինք։
Հալո։ Աշխատիր չընդհատել ու ոչ էլ վերջ լսել Վանոն։ Ամեն ինչ իր տեղը կընկնի, եթե հասկանաս, որ դու պարտավոր ես մեզ ասել այն 8 թիվը։ Նախ Խորենին հետ ստանալու համար, երկրորդն էլ այդ թվերը մեզ են պատկանում, էլ չեմ ասում քարերը։ Լավ մտածիր առաջարկիս մասին, ես հետո էլի կզանգեմ։ Պաստորին սրանցից պրծում չունեմ։ Ես է կար Ներսես ջան։ Բարի երեկո։ Բարի երեկո, ոնց ես, լավ ես։ Այ տարբերություն տղայիդ ես լավ եմ։ Ինչպես ես ասում, ոնց որ մենակ իմ տղանը։ Ուրա։ Քնած։ Քնած նացրու, խոսալու բան կա։ Ներսես ջան, լավ, հիմա ինչ անենք, երեխայի առաջին մեծ գործն է արել, մի քիչ խմելը։ Նինա, երիկա, փեշերդ թռես, այս ուրիշ խոսակցությունը։ Ամեն 16 տարեկան չի որ հարբելու համար վրան խոսամ։ Հա՞։ Դե լավ, գնամ արթնացնեմ։ Դու սուրճ կամ թեյ կուզես։ Սուրճից չէի հրաժարվի։ Հիմա։ Սլավ ստացվեց։ Ճիշտ ժամանակին։ Էլմիր տանը մարդ չկա։ Չի հասկացա, ես մարդ չեմ։ Մարտիրոսյաններին նկատի ունեմ։ Դե հիմա ուր որ է կգամ, ես այսօր շուտ եմ գնալու, մամայիտ ասել եմ։ Էլմիր, դու մի տղա ունես, չէ՞։ Հա։ Ինչ անում։ Ով տղաս։ Հա։ Ոչ մի բան էլ չեմ։ Ոնց է ոչ մի չեմ, բա ոնց է ապրում։ Քո ինչին է պետք թե իմ տղան ոնց է ապրում։ Հետաքրքիր է, որովհետև մերոնք կյանքս կերան, մի բան արա, հա մի բան արա։ Ուզում եմ իմանամ թե մյուսները ինչ են անում, որ ին մերոնք ինձանից դժգոհում են։ Քրիստիան տղա ջան, ձերոնք քեզանից դժգոհում են ոչ թե մի բան չանելու կամ անելու համար, ձերոնք դժգոհում են քո այդ մեծ բերանի համար։ Ահա, այդ էլ միս պրոբլեմն է։ Մեծ բերանես, հա մեծ բերան։ Ճիշտ խոսալու մեծ բերանությունը ո՞րն է։ Ճիշտ խոսելը տղա ջան, մեծ բերանություն չի։ Պարզապես դու մեծի ու փոքրի հետ վարվելու ձև չունես։ Բայց ինչի՞ է բոլորի թվում, որ պետք է ինձ դասիրակեք։ Ու որ դուք միշտ ճիշտ եք ու ես սխալ։ Քրիստիան տղա ջան, ծնողներդ ինչ որ ասում են, քեզ համար են ասում։ Եթե իրենց լսես, ամեն ինչ շատ լավ կլինի։ Իսկ ձեր տղան ձեզ լսում է։ Արդեն լսում է։ Արդեն։ Նշանակում է, որ չի լսում։ Իսկ ինչ արեցիք, որ լսեց։ Քրիստիան տղա ջան, ես գնամ, առավոտյան կգամ։ Ոչ մեկ չի ուզում այդպես մարդավարի խոսել։ Լավ, մամ, վայ, անի դու չես պատկերացնում, թե ես ինչ երջանիկ եմ։ Այսօր ես ինչքան եմ շնորհավորանք ստացել, երևի ամբողջ կյանքիս ընթացքում այսքան շնորհավորանք չեմ ստացել։ Բոլոր ուսուցիչները, կոլեգաները, հարևանները, նույնիսկ մեր խանութի աշխատողները։ Դե հզոր է հեռուստատեսությունը։ Դե նստեք, ես շնորհակալություն Արման ջան, այսօր նշելու ենք։ Ես էլ որ լավ քեֆ անենք։ Նստի Արման ջան։ Էլմիր։ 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 Հլ տարի պամս։ Ինչ է։ Էլմիր ջան։ Ասելա։ Սենք թե որ հիմա նայիր, որ ես միլիոնատեր եմ, էլի։ Ինչ կլիներ։ Այ։ Ինչ է։ Դու համի էլ ես միլիոնատեր, խավար չունիս վեր։ Ինչ, էդ ինչ, հա, միլիոնատեր։ Հե՞
Իմ նման կին ով ունենա, որ միլիոնատեր չլի։ Քո հաշվողդ կսես։ Ես քո հաշվողդ միլիոնատեր չեմ, ես միլիարդատեր եմ, բայց սնանգացած միլիարդատեր եմ։ Աչի ջան, լուրջ կսեմ, որ իմանայիր, որ չամադանով փող ունի, ի՞նչ կլինի։ Խաչիկ ջան, հələ դու ունեցի։ Ես հետո կմտածեմ։ Հա՞։ Ինչ կանեմ։ Հա՞։ Հա։ Ահ, լավ է, էլ ուշ կմտածես։ Էլմիր։ Ընկնավոր ես, աղջիկ։ Ես ինչ խոր չես պատմե, բանո ես տուն ինչ եղավ, ինչ եղավ, ով եկավ, ով կնաց, հայ? Ոչ մի բանը չի եղել, ինչ պատմե։ Ինչ խոր չի եղել։ Է, չի եղել։ Այ խաչի, ես քեզ ասում եմ հոգնած եմ, թող կնայեմ հարցեր մի տու, դու էլի հարց-հարցի հետևից տալիս ես։ Հաչատա աղջի, ոչ ու պարով, 100 տարվա կլի գսես, չիմանամ ինչ պրոբլեմ ունիս, ինչ պրոբլեմ չունիս։ Խաչիկ, դու հենց այնպես հարց ու փորձ չի իրան։ Հա՞։ Մտքինը դասա բրզնենք։ Ասեմ ո՞ր։ Հա։ Լուրջ։ Հա։ Ժամքանս։ Աղջի ջան, քսեմ տղե դուրա։ Վայ։ Ինչ։ Ինչ իմանամ ուրա, զանգի իմացի։ Զանգ եմ գտուլ են, հերախոս չի վերցնեն։ Ուրեմ, Ժասմինայի հետա։ Ուզումա ամեն ինչ անի, որ Ժասմինան իրեն ների։ Դել հավանացիր։ Էլմիր, այդ լագոդն ուր հանգարծելի այդ խումարը խաղցավ, չէ։ Հա։ Ես չի դեմ ընդ որ ինչ կենեմ, կսպանեմ երկու անգաժնեք կադրեմ շաներին կուտամ։ Խոստացելա, էլ չի խաղ։ Այ քո միա մի տերա թաղեմ։ Այ Էլմիր, դիկ ամեն ամսի երկուսին գխոստանա որ էլ չեն է։ Այսօր ամս քանիսն է։ Մեկը։ Հա, երկուս խոստանալու որն է թունի։ Հա լույս կսեմ, կալենդարի վրա նշան եմ երի, ամեն ամսի երկուսին գխոստանա։ Ուչի դու Էլմիր։ Հա։ Դու դե բարի քիշեր, հա։ Ես գնաց իշխոր խոզը թուրքի մսին նայ։ Պապ, ես ուզում եմ, որ դու ամեն ինչ իմանաս։ Ինչի բաներ կա, որ ես չգիտեմ։ Հա, պապ, ու ես վստահ եմ, որ դու ինձ կհասկանաս։ Քեզ որ հաստատ կհասկանաս։ Պապ, դու ոնց ասես, ես տենց էլ կանեմ, բայց քեզ շատ եմ ուզում ճշմարտությունը ասել։ Ասա Լիլի ջան, լսում եմ։ Պապ, ինձ շատ դժվար է խոստովանել այս ամեն ինչը, բայց մեկա պիտի ասեմ, կարող է դու ինձ մեղադրես, բայց ասացիր, որ կհասկանաս։ Ասա կհասկանամ։ Պապ, ես հղի եմ։ Վաղ առավոտյան մեր մս գանա։ Չի հասկացա։ Պաստորեն Երեմյանը վաղուց է ճանաչել Մուրին, ու հիմա հասկանալի է, թե ինչքան ինֆորմացիա դուրս տվել։ Մս սախը սախի, փողնեք կիսվենք, տիրոջիկ ասեմ կորցել եմ։ Սախ աշի կարամ դենամ հետքարը, հնարավոր է այդ ինչ շատ հետաքրքրի։